Բոլոնդի ամբերություն է չունեց, ռոցամ ծիկտեպա, այլ ամարցուալ երկանսկուալ պերիս, ամ ջիս ռոմիրդ էրթերետի է շեմունակորը։ Մոգեսալմեպից, ձալիան ոխարուլի վար, ձալիան ձնելի է, աղծերո, իս էմությիա, ռոմելից ախլաչ մեգամաչնի է, մարդրած դա ձալիան դիդի սակմ է գակետտա, դա ես առարիս խողոդամ խողոտ վենախի սախորձինևա, ես կուլտուրուլի մեմ կուտրելովիս ձեգլի ռոմելից սաղկուն է միս գանմալովաշի իղո միվից կեպուլի, աղվատ գինետ, մինդա դիդի մատլովա կադա ուխադո, ամուկա խազարածես, ադրի ճապարիցես, գիյորգի նատենածես, մեղուպե ամ ռեգիոնշի, ամ պրոյեկտիտ աղդգա ուծելեսի խելոբեպի, դկեն նախետրով ակարյան կույս խելոսնեպի, սխադասխա պրոպիլիս խելոսնեպից արմոտգենիլի, դա ես արիս ձալիամ նիշոլովանի ամ ռեգիոնիստույս, վինայիդան ամ պրոյեկտի� Ոցտա շվիտի թուարձտեպի իստորի ուլի մեսխուրի ջիշիս վազի գաշենդա ամ տերիտորիազ է, դա մինդա ասև է դիտի մատլովա գադա ուխադո պոնդ կարտուս ռոմելմաց տախլովիտ 20 միլիոնի լարիս գիրեպուլեպիս ջիղահուրաս իստորի ուլի կարտուլի ուրձնիս ջիշի աղդգենիլի դա շենարչունեպուլի ասև էիք արիս ուծխողորի ջիշեպից, դա ես արիս ուտի դեսի սաշուրիշույլոս սակմ է, ուել աս գիլոցավտ մեզ ալիան գախարեպուլի ուար, ես արիս ադգի� ես արիս սիմբոլուրի, դա ես արարիս շեմտխոյութի դամտխոյվա, ես արիս սակարտոլոս աղոր ձինեպիս ձալիան կապիոն նիշանի։ Իդե վերտխել գիլոցավտ, դա գիսուրեպտ ծարմատերպս, դիդի մալովա։ Еще раз, как он будет еще. Еще раз, как он будет еще.